Մարվել-ը իմ կյանքում ամենամեծ դերերից մեկն է խաղաց։ Այդ հասկացողությունը, որ սենց կինոներ էլ կա։ Տուպը 4 հատ դերասան փոխեցին նույն բանը նկարին։ Հիմա մենք մեծացել ենք։ Մարվելը չի հասկանում այդքան։ Բակիներ, Ստիվներ, մեկ էլ Բեները։ Ապա դա կոչվում է վատ դրամատուրգիա։ Ինչով։ Կոնսպիրոլոգիա։ Не говори так։ Ինչ որ անկապ կոմիքս է, Ռասամախայի դեր։ Հա, բայց այդ սարդը հերն է սարքել, այդ սարդը սարքել է հենց իր ԴՆԿ-ով։ Գիտեք, խեն այդքան վատ կինոներ նկարում։ Flame on։ Այդքան ցավ, որ Պիտեր Պարկերն անցել։ Անիմաստ է մեռած մարդուն բերել լրիվ ուրիշ կերպարով։ Կոմունալ վճարումներ։ MJ-ն փչացած է։ Հա, բայց вообще կապ չունի Մարվելի հետ։ Железный человек-ից հետո ինչքան պրոցենտը ավելացել սուպերգերոյների։ Մարվելը ինչքան դեր է խաղացել ռակի բուժման մեջ։ Աղա մտածեն լայվ բանա։ Հա, բա հանդիսատեսով բանով։ Ասում է ինձ ոչ մի բան չի հետաքրքրում, կարևորը ես Ես ունեմ բայց։ Всё, по машинам. Արա, ես խորում եմ, ես քեզ։ Ողջույն սիրելի հանդիսատես։ Դուք դիտում եք 2.1 ոդկաստի երկրորդ եթերաշրջանը։ Լավ Շատ- հիշում է։ Բա, շատ կարևոր է մեր համար, որ մենք արդեն երկրորդ տարին է ինչ շարունակում ենք մեր հաղորդումը, հեսա դաժե ապրիլի 6-ին լրանում է մեր առաջին նկարահանման տարելիցը։ Դա դաժե սրա վրա գրած է։ Շատ ուրախ ենք, որ այսօր ստեղ եք, մեր հետ եք։ Ամենասկզբից նախօրոք ասեմ, խնդրում ենք բաժանորդագրվել մեր էջին, տարածել, լայքել, Զանգուլակներ սխմել։ զանգուլակներ։ Հետո նոր նայեք, հա։ Հա, որովհետև Նայեք գոնե, բայց։ ձեր մի լայքը կամ պատվիսկեն օգնում է մեր ալիքին, որպեսզի ավելի տարածվի, ավելի հասնի այն մարդկանց, ով որ կարիք ունեն մեզ լսելու։ Այսօր շատ շնորհակալ կլինենք բոլորս։ Ու մինչև մեր հյուրին անդրադառնալը, մենք ունենք զոհ, մեր սիրելի Խլապուշկան այսօր մի քիչ վատ առողջ է, բայց դա երկար չի տևի։ Բռնի։ Զար։ 2.3.1-ի երկրորդ եթերաշրջանը սկսված է։ Բայց այնպես պիտի անենք, որ այս դուբլը մնա մեջը։ Երկու եղնիկ։ Երկու եղնիկ։ Մարդը սառեց, ասա թող գա։ Հա, ոնց տենում եք այսօր ստեղ կա մի հատ դատարկ նստատեղ։ Բարձով ենք տալի։ Տաքացու։ Իսկ այդ նշանակում մենք ունենք հյուր, երևի արդեն հասկացել եք աբլոշկից, որ կա հյուր։ Ով վարձել է։ Այսօր ես հրավիրել եմ իմ ընկեր Սամոյին, բոլորիս հայտնի որպես Վսոп, որպեսզի մենք քննարկենք լավ թեմա։ Սամ, ստուդիո։ Լավ։ Սամվել ջան։ Բարև ձեզ։ Նստի։ Ցուրտ է։ Տղեկ, դուք հերոս եք։ Հա, Ես չէ։ սենց մի անգամից զգամ էլի։ Հարկատու քաղաքացիներ ենք, դրա համար ենք հերոս։ Հա, դուք հերոս եք։ Սրտի համար ես ասում։ Սրտի համար ու ձեր կատարած աշխատանքի իրական։ Հա, պրոս։ Թե չէ ցուրտ է ինչ, ախպեր, ձեր կատակ։ Հա, Կենաց ես ասում, չեմ ջրգում։ Ես փուճուր Մարշմելով էլ։ Փուճուր մարշմելով, բայց մեծ սրտով մտ քաշենք հավեսով։ Ասի, հա։ Չանի։ Ավայ, давай։ Давай, լավ դա։ Բոլորը ուզում էին սա անեին, բայց ոչ ոք չէր անում, հա։ Ահա։ Ով է բա ասում ա դրա, էսի։ Էսի։ Հա։ Իրանք։ Բարձրացեք, չէ, առ։ Լավն է։ Carrefour-ն էր դրա։ Ապա կրակի վրա մի պահեք։ Ես Լավ, դες հիմա ասեմ։ սրա մասին չի։ Marvel-ի մասին է։ Այս կարելի է ուղղված տանել Marvel-ի այն շաուրմա ուտելու թեմայի հետ։ Ես կփակեմ, որ Ախպերական եկեք- թրաշս չերևա։ Մի երկու Բանն է, րոպե չէ, լուր։ Ռոջերսն էր։ Ապա մի պահ կրակի վրա։ Խի։ Չի պետք ինքը վառվի, ինքը պետք է վերևը։ Էսի Բանը պարտադիր սրա է, հա, մենք ուտենք։ պրոֆին Էսի բայց ես, ինչով ենք ոչ ես։ քաշում։ Բայց չի։ Էդի ուժը Մի հատ Բայց լագյան չեն կբերեք լավաշով ու սոխ կդրտած։ Կոնկրետ եկել ենք շամբյոգով հաց ուտելու թե խմելու։ Ասենց է մեր ոդկասթային երուզում։ Սամոն են մարդն ա, ում հետ միշտ ես նայում եմ ու նայել եմ Marvel-ի բոլոր պրոյեկտները։ Հա։ Ու իմ համար շատ կարևոր է, որ այսօր այդ թեմայից խոսում ենք հենց Սամոյի հետ։ Ես շատ շնորհակալ եմ այս հնարավորության համար խոսելու Marvel-ի մասին բարձրաձայն։ Հա, այսօր մենք քննարկում ենք Սամոյնն է։ Տղեկ, վերադառնանք էպիզոդին։ Այսօր մենք քննարկում ենք Marvel Entertainment-ը ու Marvel Cinematic Universe-ը, որը իրանից ենթադրում է Marvel-ի ֆիլմերը սկսած 2007 թվից մինչև հիմա։ Այսինքն առաջի ֆազան, երկրորդ 2007 ֆազան, չէ, 2008։ 7։ 7-ից սկսած 8։ 7-ը Железный человек-ն է հələ։ Պասի, դու հիմա 7-ը ասում ես, որ մի խառնի։ Տիպը բան է։ Հալկն ա եղել առաջին։ Առաջին Ոչ, Հալկն է։ Հալկը երկրորդն է։ Ես կարամ գրած գամ։ Հա, Ես չէ, Google հա, եմ։ չէ, գրազ, հա, չէ, ճիշտ է, գրազը կհարթի։ Դուք հիշում եք։ Հա, հիշում եմ։ Դուք հիշում եք մեր մանկության ամենամեծ շոկային երևույթը, երբ որ Հալկի տիտրերից հետո Տոնի Ստարկը մտնում է բան։ Էդի բանա, ուդալյոննի սցենի, ախ։ Ոչ, դա после титров է։ Ապա Հալկից После հետո չի, титрի մեջ после չի տիտր եղել։ բան, Железный человек-ի մեջ է после տիտրը եղել։ Այո։ Առաջի после տիտրը եղել է, որտեղ երևացել է, բան, այն մեր սևամորթ եղբայրը։ Հետո ո՞վ է։ Ռոուդին։ Չէ, արա, ինչ Ռոուդի։ Ինչ սևամորթ։ Սևամորթ մի աշկանի։ Դա Nick Fury-ն։ Nick Fury։ Nick Fury։ Էդի Դա։ աբրես, էդա։ Բայց ամենամեծ կրոսովերը, երբ որ Հալկի վերջում է Տոնի Ստարկը գալի։ Մտնում է փաբ, տենում է բան, Գեներալ Ռոսը նստած խմում է, հիշում ես։ Այդ ուդալյոննի է, ճիշտ է ասում։ Չի եղել ինքը։ Հա, չի եղել, բայց Հա, հետո ինչ որ ավելացրել են ինչ որ վселեննի մեջ, որ Բայց ես կանոն է դառել։ Հա։ Բայց ի սկզբանե եղել է Ես այն Հալկը։ որ տեսա, շոկի մեջ էի, ախպե։ Սարֆետկա է ասում, սարֆետկա։ Ես դի հասկացա։ Ես այն վաղ կա, թացել է։ Ես եմ Ապա զենքս ես այդ մյուս շվեցը չեմ գտնում, բայց։ Ապա սա է։ Ջոգել եք ուրիշ Խմի, ոդկասթները, ուրիշ ոդկասթները մի անգամից սկսում են տենց ինչ-որ թեմայից, որ մարդկանց բռնեն, մենք ինչքան հիմար ենք ասում։ Սկզբից, հա, հա, никакого хука։ Ինչ որ Какого хука։ Կապը ոդկասթներից զգուշ։ Անցածին եթե հիշում եք, Հրանտը բոթասները վառեց։ Ես այս խարույկի վրա արդեն 3 հատ բոթաս եմ վարել տվել։ Դրա համար միշտ թազա բոթասով ես գալի։ Ես էլ է թազա առել։ Հրոցի բայց տաքացա, գիտեք, այս ջերմ շփումներից։ Հա, բայց սամ տաքանալու ես, հեսա վառվելու էլ ես։ Չէ, Լավ, վառվել չեմ։ Տղերք, տղերք, Խենք Մարվելից խոսում։ եկեք մի հատ այդ կատակները թողենք մի կողմ, անցնենք իսկական թեմային, ինչից вообще Տատս խոսանք։ միացավ։ Ապա դե եկել ենք խոսանք, թե հումոր անենք, ցրվենք։ Ամեն, ամեն։ Չէ։ Բայց ես Մենք մի թեմա հազիվ ենք խոսացի, խոսելու։ ինչ ես բերած փակում։ Մարվելից էի Հո խոսում։ դու իրա կիսուրը չես։ Բարապացնում եմ։ Խի որոշեցիք Մարվել, որ Խի Մարվել։ Դու ես որոշեցիք Մարվել։ Լխի։ Ես, Հա։ ես, Ոզերով ենք որովհետև մենք խոսում։ Մարվելը իմ կյանքում ամենամեծ դերերից մեկն է խաղացել вообще։ Ինչ է արել։ Թե բանը պրոֆեսիայի զարգացման, թե մարդազարգացման, թե ընդհանուր զարգացման մեջ։ Չէ, սուպերգերոյսկի բաներ ես գտել։ Չէ, ես ասեմ որ չէ, թե իմ գործի հետ կապված, պրյամո իմ ֆանտազիայի հետ կապված, ասենք իմ Մարվելի պուծը սկսել է 2007 թվականից, ես այսօրվա պես հիշում եմ։ Պես, չէ։ Այսօրվա պես հիշում եմ DVD էի շահ, հիշում եք DVD ընդ որ ժամանակ DVD Hugo։ բաներ էի շահում, տենց Արաքսից ոնձվից Հա, դու էր ճիշտ առնում է։ DVD էր մեկը։ Արաքսից ես ընտանեկան լոտոն։ Կամ էլ լոտոյից, հա, լոտոյից։ Ֆեն էի շահում Ֆենը ես էլ DVD։ հա, Շահել արդար, հա, շահել DVD էի շահել։ Բայց գիտեմ սուտ այդի։ Չէ, չէ, արդար Ես ֆեն եմ ժամանակ։ շահել, ջահելվա։ Հետո Հա, Մեկ ես չեմ շահել։ է։ Մի օր դու շահել։ Ես գնում գողանում եմ։ Ոչինչ։ DVD Աստված մի օր քո դեմն Ջոգում է էի կբերի։ երկարում գնում գողանում եմ։ Ոչ, հետո սամ Հետո տենց պապային զանգեցի, ասի պապ, որոշեմ դիսկ կբերես հետդ գալուց, որովհետև DVD ենք շահել։ Դիսկ։ Պապան զբորնիկ ա բերում տենց Մալաթիայից Կասետի ու առած։ դիսկի անցման շրջանն է։ Հա, բրես, հա, հա։ Բերեց պապան զբորնիկ էր մեջը, Люди Икс, Железный человек, Халк, ֆանտաստիկա, вообще։ Այդ դիսկեր դզում էր, չէ՞, մի 6 հատ Հեսա։ ֆիլմեր, վեցն էլ նայում էիր։ Դրեցի 10 անգամ։ առաջինը դրեցի Железный человек-ը նայեցի, Ու տարվա։ ու գիտես ինչ եղավ իմ հետ, իմ կյանքը տեղից բաժանվեց դոյի պոսլեի։ Ես ասի չեմ հասկանում, սենց կինոներ էլ կա այս աշխարհում, вообще։ Ահա։ Ու այդտեղից սկսեց ոնց որ իմ ճանապարհորդությունը մինչև առ այսօր, այդտեղից ձևավորվեց իմ վիդեոյի հանդեպ սերը, կինեմատոգրաֆիայի հանդեպ սերը, որովհետև как таковой իմ համար ինչա կինեմատոգրաֆիան այնա, ինչ որ դու կարաս հնարես, ինչ որ ուրիշ ձևով ցույց տաս, ու այդ ամեն ինչը, որ ես Железный человек-ում տեսա ու ընդհանուր вообще ֆանտաստիկ ֆիլմերի մեջ, ու ես ուզեցա ինչ որ տեղ էլ էդ էլ կրկնեմ, երևի էդ էլ տենց դարձրեց ամեն ինչ։ Այդ Իմ առաջի ծանոթացումը այտենց էր, մեկ էլ մի հատ բանի հաղորդման կեսերից մի հատ հիշացրեք այդ նույն մանկական էմոցիաները, ես որ մի հատ էլ էլի տեղ եմ ապրել, նույն ձևով, նույն կարգի։ Spider-Man-ն ա եղել։ Չէ, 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 չէ։ Չէ՞։ Նույն ձևով Sam այդ Raimi։ սենց նայել եմ, ասել եմ ոնց սենց կինո է կարող լինի, էդի կեսերին կասեմ, էդի բոլորիդ անխնդիր իմ կարծիքով բոլորդ կհասկանաք, նույնիսկ հանդիսատեսը։ Այդ Սամը որ Իմ պատմեց, համար կներես, այդ Սամը որ պատմեց, ես հիշեցի իմ ու Սամոյի ծանոթությունը, սանից 12 տարի առաջ, երբ որ ասեմ, տենց չմանանամ որտեղ էինք, ինչ էինք անում, բայց Սամը նստած էր, իր համար պրոստը մենակ նստած էր։ Ես մոտիկանում եմ, ասում եմ՝ «Բարև, բարև, Սամվել, Հրանտ», մեկ էլ դու ֆանտաստիկայի հետ ո՞նց ես, հարցնում է։ Սամը ասում է, նայում է, ես ֆանտաստիկայի հետ դույով եմ խոսում։ Էպիչնի։ Աղբերներ ենք։ Հաչիկով բարև, Սամ, բայց դա շղշղկալու ասում է իրս դե շորի բանը կուրտքի վրից на всякий Հայկ, случай։ ոնց է եղել քո ծանոթությունը։ Իմ համար Marvel-ը տենց չի եղել։ Ես որտեվ ոնց որ հին եմ, ինչից սկսեց, այնտեղ Hulk, Hulk-ներ, Առաջի, չէ՞, որ 2002 թվականի Հա։ 3։ 3։ 3, լավ։ Հա։ Հետո նե բնականաբար առաջի 3 Spider-Man-ը, որ չկրկնվեց։ Բայց ես ոնց որ Իմ համար Spider-Man-ը նույն գծով նայել եթում էր Batman-ը։ Հա։ Հաստատ։ Դե տելևիզոր շատ էին ցույց տալիս։ Հա, չէ, Spider-Man-ը փոքր ժամանակ ոնց նայում, Spider-Man-ը ոնց որ Ինքն Spider-Man։ էս չի, որ Железный человек-ը տենց ասես Marvel է, էլի եկել, պրոստը տենց ոնց որ իմ երևակայած պատմության մեջ հերոս ավելացավ։ Հա։ Հետո արդեն որ իրանք պատմություն կառուցեցին, Տանոսով, բան, մուլտիվսիլեննայի գնացին, հասան, չգիտեմ ինչեր իրանք մտքին փչեց։ Կապեցին իրար։ Հա, կապեցին իրար։ Ավելի հետաքրքրացրեց։ Բայց դե մի բան կորցրին։ Ինչ։ Տեսեք, այն հներում սես բան կար, էլի։ Տյոպլե ատմոսֆերա էր, չէ՞։ Տյոպլե ատմոսֆերա կար, Պլյոնկի Այն- կայֆն էր, էլի։ Հեն պահը կար, որ Զեռնիստ ես։ Այն որ ասում են, այդ սուպեր սիլան навязали, է, որ ասում են։ Հա, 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 հա։ Այն վաղ навязали, իսկ Տոնի Ստարկից հետո սա սուպեր հերոս էին ուզում դառնային։ Նատուր։ Դու даже բանի Քնից հեռու մեջ, սուպեր հերոս էր, չէ՞, ոնց դառա։ даже բանի մեջ երկրորդ Կապիտան Ամերիկայի մեջ противостояние էր ոնց որ Հա։ թե երրորդի։ Հա, երրորդի։ Vision-ը այնտեղ բան է մի հատ ստատիստիկա է ասում բանից հետո, Железный человек-ից հետո ինչքան պրոցենտ է ավելացել սուպերգերոյների ու զլոդեյների։ Ճիշտ Բայց է։ Ինչ որ Տոնի Ստարկից սկսած մինչև այդ յանի քիչ է եղել։ Յանի Հա, ինքն է ստարտը տվել, էլի։ Դե ինչ որ տիպը էլի, բայց Դե անգրագետ չլինենք, բանում կային սախ Ահ։ կոմիքսներում, պրոստը չէին նկարում։ Հա։ Տեխնոլոգիան էլ զարգացավ, մի քիչ ավելի հեշտ տարավ նկարելը, քիչ-քիչ սկսին բերել։ Բայց որ Դե հիմա ինքը դու ավելի կինոյի բանի Կինոյին եմ ասում։ որ կինովսիլեննայի մեջ ա ոնց որ ասում, ոչ թե կինոյի։ Հա, հա, պրոտ Հա, на всякий ոնց։ ասի մեզ հետո չասեմ։ Դու գիտեք, ախպեր, դե 80 Ինքը էլ է ականներից է։ եղել է։ Հա, Էրնեստ, դու ինչ կասես։ Իմը Ոնց է ծանոթացել Marvel-ի հետ։ Իմը Սեմ Ռեյմի Spider-Man-ով ա եղել, մեկը 94 թվի մուլտիկով, սերիալով։ Դա Նյու Յորք, հա, Նյու Յորք։ Դան դան բանն է, Ջո Պերին է գիտարի հեղինակը Aerosmith-ի։ О, Դրա։ Если в любимый город и впрямь мог спать спокойно. О, нет, тетюшка Мэй։ Ինչպես առաջ սերը, ночная ящерица։ Դրանով ա եղել իմ ստարտը, պլյուս եղել է X-Men-ները, որտեվ X-Men-ներն էլ ա հենց այդ պրամիժուտկում սկսել։ բանի Սեմ Ռեյմի 2003-4 թիվն է։ Այ բայց մի հատ մենակ իմ մոտ է, որ ասեն ես էլ եմ նայել Человек-пауքը, ես էլ եմ փոքր վաղ դա անպայման նայել եմ մինչև Железный человек-ը, բայց իմ մոտ ինչ որ կոնկրետ այդ բանը, այդ հասկացողությունը, որ սենց կինոներ էլ կա, Железный человек-ից սկսեց։ Լյուդիքսն էլ էին նայել, բայց այդ ամեն ինչը մի տեսակ իր մեջ ոնց որ մի տեսակ ուրիշ ձևի բան կրեին կամ ինչ, չգիտեմ։ Լյուդիքսը մի քիչ ավելի աղքատ է, քան մնացածը։ Հա, ինչ որ տեսքան իմ տեսած ֆիլմերից, այտենց ֆրանսիժներից, ֆրանսիաժ, ֆրանշիզա։ Ֆրանշիզաներից, հա։ Նեմետ, кто какой национальность։ Դե ամենա Լյուդիքսը մեջներից ամենաթույլն է եղել։ Բայց տենց ես ասում, մինչև այսօր Հյու Ջեկմանը իր գորբի վրա Մենակ էդ եմ ասում։ 25-26 տարի պահեց։ Մենակ Հյու Ջեկմանն է, դրա համար իրեն առավ Մարվելը։ Խի, բանը, բա, Ստյուարտ, ինչ Ստյուարտ էր։ Լիթո։ Այս էլ լուսրի հետ է։ Պատրիկ Ստյուարտ։ Պատրիկ Ստյուարտ, մեկ էլ Մագնետոյի դերասանի, հա։ Օրո, հիմա վատ Այ, հա, գցել էր իրան։ Ոչինչ, լավ, ախտես, ոնց էլ է պատահում։ Իրանք Ցիկլոպը հետ չեկավ։ Ապա հա, եկա մի սիրեմ, սաղին ծխին բանը։ WandaVision-ը եկա սաղի սպանել մի րոպե։ Թաղեն եմ ասում, Doomsday-ի մեջ ելնելու է։ Ելնելու է, հա։ Բոլոր։ Դե նայ, ասենք, օրինակի համար, ում էր պետք, Էրնեստ եկել է հումոր անելու համար։ Ում էր պետք ֆանտաստический четверг։ Թազեն, ինձ պետք չէ։ Ամենաթազեն։ Դե ոնց ասեմ, ինձ թվում է, էսի պրոստը запускներ, էլի։ Իմ համար Հենց հետաքրքիր էր, Բայց իրենք որպես հերոս այս թեմայի մեջ հանկապ հերոս են։ Բանս հիմա սլիտի Էդի սյուժետից Պեդրո Պասկալի բանն է, խնդիրն է ջոկում ես, որ չի կրե կինոն, որտեվ իրա վրա ստավկա դրեցին ու ինքը չկարացավ աներ, այն ինչ որ Ինչ պիտի աներ։ Ինչ պիտի բայց աներ։ Ինչ կարար աներ։ Ինչ կա Պեդրո Պասկալի։ Սեացե դիցեի։ Ապա չէ, ինձ թվում է իրան պրոստը բերել էին, որպեսզի Դոկտոր Դումին առաջ բրտեն։ Սպասես չորանա ավելի լավ կլինի, գիտես չէ։ Անկեղծ ինձ թվում է այդ ֆիլմը պլաններում չի եղել դաժե այնքան վաղ, մինչև որոշել են Դոկտոր Դումին բերեն, հետո ասել են մեզ всё-таки մի հատ ֆանտաստիկ четверг է պետք, որտեվ как-никак Դումը իրանց բանն է։ Իմ համար բայց ամենաառաջի դերասանը որ կար Ֆանտաստический четверки, անուն չեմ հիշի։ Այդ Ջեսիկա Ալբայի հետ խաղում։ Հա, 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 հա։ Այ ինքն էր, տիպիկ, իսկական, Հա, չէ, вообще ամեն ձևով։ Որ է։ Սպիկասուն вообще չի սազում, իթավորից։ Ո՞մ ասում։ Հա, Մистер ոնց, Ֆանտաստիկը, հա, Ռիդ հա, Ռիչարդսը, հա, հա։ Մեկ էլ բանի մեջ Multiverse Madness-ի Ջոն Կրասինսկին։ Հա, այ ինքն էր մեկ էլ։ Հա, շատ լավ։ Էս Պեդրո Պասկալը չէ էլի։ Հիմա այս պերեզապուսկը Հա։ դեպի ուր է տանելու։ Դեպի էլի թազա պերեզապուսկ։ Չէ, դե պատմություն ինչ Ապա ես մի հատ հետաքրքիր բան կա դրա հետ կապված։ Ես sense մի հատ բան եմ ջոգե։ Marvel-ի հին ֆիլմերը, լինի այդ Սեմ Ռեյմի ֆիլմը, լինի Էդվարդ Նորտոնի Խալկը, Железный человек-ը, դրանք մենք նայում էինք փոքր վաղ, ճիշտ է։ Մենք փոքր երեխեք էինք։ Հիմա մենք մեծացել ենք։ Marvel-ը չի հասկանում այդքան։ Marvel-ը գիտի թե իր աուդիտորիան հələ փոքր երեխեքն են, չէ՞։ Այն երեխեքը, ովքեր իր ֆանատն էին, արդեն մեծացել են։ Իրանք արդեն 30 պլյուս են, իրանց պետք չի ինչ-որ տենց չգիտեմ, Մանկական բաներ, հա։ 10 պլյուս, հա, 10 պլյուս բանով ռեյտինգով ինչ որ տիեզերք, սիրուն բան։ Բացի դրանից, այս վերջի շատ արագ ենք զարգանում ըստիս ու ոնց որ արդեն համ սյուժետներն ա նախ առաջինը բոլորիս համար արդեն սյուժետներն էլ Պարզ ասենց է, հա, պարզացել է արդեն, որտեղ մենք անդադ նույն բանը ոնց որ կերել ենք։ Պարզը որն ասենք։ Հիմա դառել է տենց նույն համի, մի հա։ Տուպը 4 հատ դերասան փոխեցին, նույն բանը նկարին։ Իտոգավը էլի, հա։ Ոնց որ էդի շատ դեր է, իմ ջոգելով ժամանակի հետ ընթացքի հետ, ժամանակի հետ ինչ որ թազա բան պետք է որ գա, Մեկու էլի, մեջ որ մենք լինում է, որ Ախր տենց չի, կոմիքսներում լիքը տարբեր սյուժետներ կան, էխի չեն։ Դե չեն Լավ ուզում։ զարգանում է, չէ՞։ Օրինակի համար Spider-Man-ի մեջ ես կուզեի բանը լիներ, սուպերիորի թեման, կոմիքսներից ոնց եք։ Հարմար, հա։ Նոր ես տենց Դոկտոր Օկի հետ Այն որ հոգիները փոխվում են, չէ, հա, այդ ես որ շատ ինչ կուզեի կինոյի մեջ Ստեղծել, լիներ։ ստեղծել բանն Հիմա էլ թազա Spider-Man-ը որ գալիս է։ Հա։ Հա։ Մեջն է Խալկը Venom-ի հետ, պետք չի՞։ լինի։ Չէ։ Չէ, չէ։ Բայց Ոնց ինչ է, նո, ռեկլամա տենց ինչ որ Venom-ը։ Կարող է եւ լինի, չես կարող Չի, ասել։ չի ֆռալու դրա արկայի շուրջ, Venom-ի արկայի շուրջ չի ֆռալու այս թազա Человек-пауկը։ Ասում են շատ է, դաժե բաց են թողելու քոլեջի իր կյանքը, որ շատ մի հատ սենց կարևոր մի հատ շրջան էր էլի իրա вообще Человек-паук-ում, բաց են թողելու էդ ու միանգամից բան վերադառնան, ոչ թե վերադառնան, այլ անցնեն մեծ Человек-паук-ին, էլի, տիպը տա իմ թայ տղա է, էլի, 30 տարեկան տղա է, 17 տարեկանների խաղա։ Ներկա պահին անցած ֆիլմի հետաքրքիր մասը եղավ այն, որ բոլորը իր մասին մոռացան։ Ու всё։ Հա, ինքը արդեն լրիվ մենակ մնաց։ Դի կոնկրետ պետք է բացատրենք կինոյում ինչ եղավ հետո։ Հետաքրքիր եղավ, իրանք բոլորը հիմա ներկա պահին Marvel-ում էդ են սպասում։ Человек-паук-ի հետ ինչը լավ, դե դառավ են տղեն, ինչ որ մենք միշտ ճանաչել ենք այդ բանում, съёմочный կվարտիրայում ապրով Նյու Յորքում, բայց ինձ ինչ դուր եկավ այդ ամեն ինչի հետ իրանց խոդի մեջ, ախպեր, որ իրանք անենց սիրուն перезапуск տվեցին Человек-паук-ը։ Էդի լավ արի։ Շատ սիրուն սենց թեքին սաղ նանոտեխնոլոգիաներ էլ չկա։ Հա, վсё, ինքը դառավ սովորական տղա, էլի։ Ուրբաթ էլ չկա։ Ուրբաթ էլ չկա։ Շաբաթը անցավ։ Էլի հեսա տրիկոյով ալնելու պրոստո։ Էդի հետաքրքիր է, այնտեղ вообще հերոսներին սաղ ավիրեցին ու նորից հետ բերելը էդի ճիշտ չի։ Նորից հետ բերել են բանին, Ուիլյամ Դեֆոյին նորից բերեն։ Հա։ Ռոջերսին Սպայդերմենին ես ասում։ Չէ, խի մենակ Սպայդերմեն։ Չէ, Մարվելի մեջ։ Կապիտան Ամերիկան է շատ բերում են իրան։ Քրիս Էվանսը հետ է գալի։ Ինձ թվում է անենց լավ են էդի will return։ Սա հետ են գալ։ Չէ, բայց ով է հետ գալի։ Մենակ Ռոջերսն է ալնելու էս թազը։ Մի քիչ Avengers-ում էդի աբսուրդ էր, որ ինքը ծերացավ։ Յանի էդի ասում են ալտերնատիվ բան ա եղել, Ռոջերսն ա եղել։ Արա ես շատ Էդի, չգիտեմ ինչ ա եղել, բայց որ ծերացավ, էդի մի քիչ շատ աբսուրդ էր։ Հա, դու դες չծերացավ, չծերացավ, մի հատ կգա պսակված։ Բայց ինչ մեծ դիռ էր։ Հա, բայց ինչ մեծ դիռ էր, չէ, ասում է, սաղ եկան հավաքին, այդ ամեն ինչը դրեցին այդտեղ, չէ։ Բանն էր, Բակին էր, Ստիվն էր, մեկ էլ Բեները, մեկ էլ Էնտոնի Մակի դերասան ինչ չէ։ Էնտոնի Մակի, հա, թազա, թազա բանը, Սոկոլը, հա։ Ասում եմ, ոչ մեկ չտեսա, որ բիձը է գալի դե նստում։ Սա նրված է։ Կամ ինչ գիտեր, որ տեղ են ելնելու խոսքի։ Ես վախենամ перезапуск-ը մի քիչ վատ ա լինի։ Այս Doomsday-ն ես ասում։ Перезапуск առանց այդ հին դերասանների ալնում։ Հա, բայց Doomsday-ը իմ կարծիքով շատ լեգենդար կինո է ալնելու։ Ու всё։ Всё, այդքանը։ Այդքանը։ Նայ, դու հիմա շատ բանով ակնկալիքներ ունես, պրոստը գիտես խի եմ ասում։ Սխալ բան է։ Անիմաստ աղջիկներին առաջ բրթելը։ Հա։ Անիմաստ է։ Միս Մարվելներ ինչ որ Կեյթ Բիշոփներ։ Օրինակ, ոսկի օրինակ Մարվելը նորմալ հերոսներ բերեցին աղջիկ։ Որոնց սաղս էլ հարմարվեցինք։ Կապիտան Մարվելին։ Կապիտան Մարվելը, բանը, Չորնա Դավան։ Չորնա Դավան, Խելացի, էդի ամենասկզբից լավ տենց բերին։ Դրանք լավն էին, իրանց կարելի է էլի բանն, բայց հետո իրանք սկսեցին շուտը շատ նապորը տալ աղջիկների։ Բա բանը այդ ֆինալում հորս սրա 4 աղջիկ, տեն 5 աղջիկ։ Աննա նիադնա։ Հա, աղջիկներով հավաքվեցին, դառան ինչ սուպերհերոսներ Շիշ խաբարը։ Այդ ոնց որ գիտես ոնց են, որ քո ավտոն վեկալ են տանեն քշելու, էլի, չգիտեմ, էլի չասես ուրիշ օրինակ։ Ես ուզում եմ պատմեմ, ես ոնց եմ ծանոթացել Մարվելի հետ։ Դե հա, Չլոյք Չհարցրիք, ես կասեմ։ Չհարցրիք, ես կասեմ։ Դե որ չի հետաքրքրում, ես կպատմեմ։ Դե 4-5 տարեկանում պարզ է, ես արդեն Չլոյք ֆանատ էի։ Այդ 94 4-5 տարեկանում դե արդեն պարզ է, ես փրկում էի աշխարհը։ Շոն ուզել ես, ես ուզել եմ երեխա վաղ։ Ես ունեի։ Դա ես չեմ ունեցել։ Կարոչե, 4-5 տարեկանում արդեն Չլոյք ուժեղ ֆանատ էի։ Այն տիպի, որտեղ Tetris մեջ նկարում է եւ այլն եւ այլն, դպրոցում ինձ ասում էին человек։ Просто человек։ Դե իրանք ռուսերեն չէին հասկանում։ Գիտեին այդ բանը կեսն է պրոստը։ Հա, փաստորեն քո մոտ էդի մանկական տրավմա ա եղել, եկե խնդում ենք։ Առաջերը փուճուր երեխա են, տես լսել են ինչ-որ միտեղ Դրակուլայի մասին։ Դրակուլայի։ Տես ոնց ես կապը իրա։ Հետաքրքրում է, հետաքրքրում է ֆիլմերը Դրակուլայի եւ այլն եւ այլն։ Մի օր տենց ընդունեցում եմ մեր բարեկամներից մեկի տուն, իրանք կասետներ են ունենում Ամերիկայից ուղարկած։ Ուշ տես խոսում են, խոսում են, բա ուզում են Դրակուլայի ֆիլմ, ասում են մենք Դրակուլայի ֆիլմ ունենք կասետով, ուզում ես տամ նայես։ Վեկալում եմ ինչ-որ բաճկի վրա գրած է X2, ֆրցնում եմ հետևը բանն է, Ночная змейն է, հիշում ես, Люди X2-ից։ Ինձ ասում են, հեսա, էսի Դրակուլան է։ Ասում լուրջ, բա հա։ Քակվե ջեբերս էլի։ Տանում եմ տուն, միացնում եմ ու պարզվում է, որ էդի Դրակուլան չի, Բա ի՞նչ է։ Լյուդզիկս երկուսն էր պրոստը։ Լյուդզիկս ավելի լավ բան են տվել։ Հա, իտոգում։ Չնայած որ Դրակուլա։ Շնորհակալություն։ Դա Որ բեմը կապ Դրակուլան չուներ։ էր ուզում։ Ես շատ վաղ Վան չգիտեի, Հելսինգ էր պրոստը ուզում։ գիտեի, որ կա Դրակուլա, հա, Վան Հելսինգից էի տեսել, որ Դրակուլա, Դրակուլա։ Դե մենակ է նորմալ, մեկ էլ կա ինչ որ լավ տեղ։ Հա, հին է։ Մեռող սխեմ։ Դե այն վաղտմանը Կոպպոլային էր։ Չգիտե որ Կոպպոլան Դրակուլայի մասին կինո ունի։ Հա։ Մենալովը։ Լուրջ։ Բանն է, Գարի Օլդմանն է։ Լուրջ։ Հա։ Տղեկ, գիտեք ինչ էի ուզում շատ քննարկեինք այսօր այս զրույցի շրջանակներում։ Ոնց է Marvel-ը կարում, դաժե կարանք օրինակներով խոսանք, կինոյից կինո, ֆիլմից ֆիլմ, բանան, իրա ինչ որ պերսոնաժին տանի ու իրա էվոլյուցիան այդ պերսոնաժի։ Ես հասկանում եմ Marvel-ի սցենարիստները շատ վատն են իրականում։ Վայ, Սուս, էս վերջի, ես վայ, չեմ ուզում խոսամ իրանց։ Այդ շատ վատն են։ Շատ։ Էս նամանավանդ էս 2 տարվա մեջ։ Խի, ավելի շուտ։ Դե ավելի Ֆինալից շուտ, հետո։ Հա, ֆինալից հետո դե հիմա։ Հա։ Էդ ինչ արին խեղճ։ Որ այդ շատ սխալը վարվեցին, էլի։ Ինչի՞ց եք խոսում։ Ապա էս Marvel-ի սցենարիստները պերսոնաժների հետ վարվել չգիտեն։ Բայց Ոնց ինչ են իրանք արել։ էվոլյուցիա անում պերսոնաժին ֆիլմից ֆիլմ ու ինչ որ խնդիր եթե չեն կամ լուծեն, անունը գցում են բան, մուլտիվերս։ Դե մարդիկ զատո կրուտիտը գտել են։ Կրուտիտը Ծալած գտել, բայց դրա ժեբները։ Հա, բայց ո՞ւմ ա պետք որ բանը, Железное сердце-ից եմ, հա, ուզում։ Յա, Железное ես сердце։ չեմ նայել, չեմ էլ նայելու Ուզում, դա։ ապա պետք չի, չանես տենց բան։ Ճիշտ է, բանի համար կուզեի նայել։ Պետք չի, ախպեր։ Մեֆիստոյի։ Բոշյանի Հա, համար։ դերասանի անունը Բորատի։ Վերջը, վերջը պրոստը դրեք նայելու։ Բորատի։ Ասում այ, you can call me Ինչ Mephisto, Железное ասում, that's a made up name. What's your real name? Սերիալ է։ Լադից Բաշկուր։ Ինչ։ Ինչ։ Այն Սաշա, Սաշա Բարոն Այ, Կոենը, վավ, որ ասում է, my այն name, you can Marvel call me զոմբին նայել եք։ Mephisto։ Հա, Հա, կիսատ։ Ես նայել եմ։ Կիսատ։ Նայելու բան չի, չէ։ Չէ, նայելու է։ Ապա ինքը նայելու բան էր, ինքը նայելու բան էր մենակ What If-ի մեջ, What if։ որտեղ այդ սերիան քեզ հիշացնում էր Walking Dead-ը Բայց կոմիքսով որ նայես, իսկական Marvel զոմբին, вообще Կարծում նույնը եմ, չի։ Ամենալավ ստարտովի տոշկեն Լոկինը։ Դա իդեալական է Լոկին։ Вообще Լոկին իմ ջոգելով ամենալավ սերիալն է, բայց այս սրան հələ կանդրադառնանք, էլի, մի հատ սցենարիստներից ենք խոսում, բան այդ ոնց վերա այդ Հա, Հա, իրանք չէ՞ մեջ։ պերսոնաժներին ոնց են պերսոնաժներին բան անելու ու կուզենց Железный сердце-ից սկսենք, էլ երևի առաջի բան էր, չէ, որ բերեցին տենց առաջիններից էր։ Չէ, Սակալինի Գլազի հետ էլ կար գցել, Բայց որ կյանք գցել։ է դերասանի։ Դե այդ մենակ էդ էր հաղթում այդ պատմության մեջ։ Ա, ինքը մենակ ինքն է կյանք, բայց всё։ Всё նայել եմ, որն է մեկ, ասենք, Ապա Միս Մարվելի իմաստը ես չեմ տենում вообще։ Միս Մարվել։ Դրա վերջում էր, Հնդիկի, հնդիկը բանի, պակիստանցի է։ Սակալինի Գլազի վերջում էր, որ բան են անում, մեկը մյուսին վերբավայց է անում։ Դե դրա հետ մեկտեղ կարակեն բանը, Նույն Железный человек-ի ֆինալը էլի յանի։ բանը, This is Scarlet Անմի որ կա։ մաստ։ Բանը, Մանդարինը, Wonder Man, Wonder Man ես ասում։ Հա, This Wonder-Man, Հա, Շանչի։ Չէ, Շանչի հետ Շանչի։ է։ Հա, вообще կապ չունեցող Շոնչի։ թեմա է։ Շանչին հələ գոնե ինչ որ տենց պրախատնյակ, տենց պրիկլուչենչեսկի հետաքրքիր էր։ Կողից եկավ գնաց, հա։ Հա, տենց ինքը հետաքրքրոտ էր, չէ, վատ տենց չեմ ասի որ վատն էր, խոսքի ավելի լավն էր, քան թե երկրորդ Վենոմը, Երևի երրորդը դաժե։ Հաջողված վերսիան է էդի Ռասամախա Դեդպուլը։ Շատ իդեալական։ Դե էդի ոնց ասեմ, ոնց որ Ես սա համաձայն կյանքդ չեմ։ սպասես ինչ որ մի հատ տենց ֆանֆիկների, զոտ դրա խաթր հաղթի ու տենց Այն նույն ձևով հիմա բանն է, չէ՞։ Տոբի Մագուայրի ու Տոբիշ Տոբիշ Մագուայրի, Տոբիշ Մագուայրի մեկ է Լոգանի որ պետք է բանում է Դոմզեմ հայտնվա։ Չեն մեռնելու լավ։ Բանին։ ես այտենց։ Не говори так, не говори так։ Գիտեք չէ, Հյու Ջեկմանին չէի Հյու թողում Ջեկման։ Կանադա մտնի։ Հա, ինչ որ հա, ինչ որ լսել եմ Հա, ճիշտ է այդ բանը։ Կասինգին ընտրել էին սյոմքին պիտի գնար, չէի թողում։ Արա հայտի շատ խնդալու պատմությունն է, որ բանին Հյու Ջեկմանին ասում են հանկարծ որ քեզ բանում կայնեցնեն αերոպորտում, բա ցել վիզիտա, Սահմանին, ասա բան եմ, կասինգ եմ եկել։ Հեթում Ավստրալիա էլի իր երկիր, հետա գալիս սյոմկեքի, կայնեցնում են, բա ցել վիզիտա, ասում են կասինգ եմ, ասում են դու մի քանի վաղ առաջ էիր կասինգ եկել, ու դե ինքը լռվում է, Այսինքն որտեղ ինքը չգիտի ինչ պետք է ասի։ էլի եմ քասթինգի գալի անի։ Մեկ-մեկ ասես Ոչ, բան է, ասում են իրան որտեվ դրանից առաջ ասում են հանկարծ բան չանես, Սլիվ չանես, սլիվ չանես հանգալս, որ չիմանան, որ короче, Ռասամախա եւ բանման։ Ասում է, короче, հա, լավ, признать եմ գալի, ես անցել եմ прослушивание։ Հա, ասում է, որ դերի համար, դե չգիտեմ, ասում է, ինչ-որ անկապ կոմիքս է, Ռասամախայի դեր, ու ասում է, այդ αերոպորտի աշխատողը աչքերը չռեց վրես, ընկերոջն է կանչում, հարի ապեր Ռասամախան ասում է։ Ռասամախային են բերում։ Մի հատ հետաքրքիր ֆակտ։ Գիտեք, որ բանը Hugh Jackman-ը պետք է հայտնվեր բան Человек-паук ֆիլմում։ Հա։ Ու եկել է, короче, բանն են գողացած, շորն են գողացած, короче։ Չէ, հակառակը։ Շորը չեն Человек-паук-ը պետք է հայտնվեր X-Men-ների մեջ։ Չէ, չէ, Հա։ հակառակն է։ Դե ինչ համար։ Բայց որ բան Լոգանը շոր չի Լոգանը։ ունեցել։ Հետի ոնց որ ուզում էին այդտեղ հələ մուլտիֆիլմը Կապել ո՞րն է են ուզեցել կապ էին իրար կինոները։ Յանի Հա, նույն այդտենց, հա, նույն էլի, բանի յանի նույն մեջ են։ կինոյի, նույն կինոյի տղեկն են։ Հա, բայց չես տեսել դու Նույն բանը, երկիրը, չի։ Այդ չստացված կադրերը, որ Spider-Man-ը վազելով գալիս է։ Հետի ոնց է վրացն, հա։ Հա, բայց իսկական շորերն է։ Կրակենն է, Կրակեն ասացի, Կրակեն անունը տվեց։ Կրակ։ Կրավեն։ Կրավեն։ Raven։ Հավանել եք։ Չէ։ Այդ Չէ, մնա է դաժե։ Հավանել եք։ Լավն է Կրավենը։ Raven-ը, դուր եկել է։ Հնակավոտ է Ինչն է դուր եկել, բայց Էքշնը, միտքը, повествованиան, ոնց է բանը տանում սցենարը։ Повествованиան լավն է։ Повествованиան էլ է լավը, դերասանն էլ է լավը։ Դերասանը մենակ մենակ դերասանն է լավը։ И всё։ Մենակ դերասանի խաթր կնայ։ Իստորիան շատ լավն է։ Ինչը։ Կրավենի։ Կրավենի իստորիան շատ լավն Ինչ է։ որ պահն է լավը։ Նայել ես դու։ Հա։ Դու նայել ես։ Այս Որ չեմ նայում մենակ։ Խաղինն ես ասում։ Հələ սա կուրս եմ։ Խաղը։ Խաղի Կրավենն ես ասում։ Կինոն։ Կինոյի, Ինչ խաղ։ որ Taylor Jones-ն է խաղում։ Լոդներ չէ ոնց էր։ Aaron։ Aaron Taylor Johnson։ Առուցին որ սպանում է, արունը լցվում է վրա։ Հա։ Ինչն է դրա լավը։ Պապուշ, բայց Вообще կանոն չի, սկսենք կտից։ Ինչ կանոն Այդ չի։ որ հայտնվում ոնց են կդառը Կրավեն ախոտնիկը։ Բան Ապա դե է, Marvel Ախպեր, կինո ոչ մի նկարեն տեղ ու չկա կանոն չլինի, կանոնի մեջ։ Կախարդել են։ Արա կանոն չի, որ Marvel-ը ինքը չի։ մուտանտ է։ Իրա մուտանտ են սարքել։ Կախարդել Պոլուզվել, են, պոլու իսկ չգիտեմ ինչ։ բանի արունն էլ որ լցվել է սաղ իր արյան մեջ խառնվել է հետը։ Սա մի հատ հետաքրքիր Կներես, սարդը ուրեմն կծում է, խառնվում է Հա, արյան բայց այդ սարդը հերն է սարքել, այդ սարդը սարքել է հենց իր ДНК-ով, բան, հենց իր ДНК-ով, դրա համար է տղուն կպել, էլի ջոգեր, հա, բա, Պիտեր Պարկերի հերը, հերը սարքել է այդ սարդին, իր ДНК-ով, դրա համար է մենակ բանը։ Անդրու Գարֆիլդի վերսիան ես ասում, առաջինի մեջ չի։ Դե առաջինի մեջ հա, Հա, բայց դա Առաջինի կանոն մեջ է չի, դաժե։ կամը գամը լուճերով զարգացած սպա Պրոստը հա, չլավեք, պրոստը հա, Պաուկա եղել։ Հայ կարա լուբոյ ելներ բանի տեղը։ Բա աբսուտի հա, կարող է առաջինում հա, երկրորդում չէ, Բա երրորդում ոնց էլ եղավ, որ այն տղեն դառավ սևամորթը։ Սևամորթը Մուլտիկի մեջ։ Մուլտիֆիլմն է, բրատ։ Հա? Մուլտիֆիլմն է։ Մուլտիկի մեջ Childish որ Gambino-ն, ա, չէ, բանը։ այն երկրորդը, Childish Gambino չէ։ այն որ կծում է, հետո Արա բանը ոնց էր դրա։ Donald Glover-ը Ընկնում է էս։ Spider-Man-ների մեջ, ասում են դու Հա, Սամասանից դա չերս Սելենան ասում։ Սև Spider-Man-ը ինչ։ Չերս Սելենա։ Miles Morales։ Miles Childish Miles Հա, դա Morales։ ուրիշ Սելենայից եկած կած, բայց ախպեր մենք մի հատ բան, հետաքրքիր մի հատ մոմենտ կա, այս Sony կինոները խի չի ստացվում։ Sonic-ի? բան, Sonic-ը? Sonic-ի կինոները խի չի Sonic? Sony, չէ, Sony նկարած Sony Marvel-ի կամպանիա, հա։ ֆիլմերը խոսքի խի չեն ստացվում։ Ես գիտեմ, ուզում քո բանը լսեմ։ Ես ունեմ հստակ ֆակտ։ Դավայ։ Ես գիտեմ ուզում։ Ֆակտը նա որ իրանք գիտեք խեն այդքան վատ կինոներ նկարում։ Պա ֆակտու վատ, որովհետև բան է, թե բանով, կոնտրակտով իրանք կինո չնկարեն 5 տարվա մեջ, մի հատ գոնե կամ տոլի ինչ-որ մի հատ քանակ կա։ 3 վայ թե տարվա մեջ։ То հա, 3 տարվա մեջ, տոլի 5 տարվա մեջ այդ կինոները այդ բան պերսոնաժներին կվերցնեն ձեռներից։ Այդ այդում Դրա համար ավելի լավ է տենց հավայի Վատ բան նկարեն, հա։ Ռենոնն եմ իմացել։ Իրանց որտեվ նկարելու նպատակը է դա, որ հանկարծ չկորցնեն կինոներին։ Մի հատ Sony-ը Venom-ն է, որոնք էլի։ են։ Արա, Venom-ը, Kraven-ը, Մադամ Պաուտինան, արա ես ինչքան էի սպասում։ Բանը, Այ Սիդնի Սվինին։ Դրակուլա, Վամպիրի, Մորբիուսը։ Մորբիուսը։ Բայց կստացի վատը չէր Մորբիուսը։ Սա Չլավեկ Պաուկի Մորբիուսը ժողովուրդը են դե, բացի Չլավեկ Բացառությամբ Պաուկից։ վերջի պոստից տրից։ Չլավեկ Պաուկինը հələ մինչև հիմա կռիվներ այդ Вообще Sony-ն անտագոնիստն է միշտ։ Արա Մադամ Պաուզին ես չեմ նայել։ Ես էլ չեմ նայել, չկարացա, դրեցի 15 Բայց մեջը գիտեք ով է նկարվել։ Մեջի այդ Սվինի։ վատ Իզիկի մեջի վատ այդ կերպարը որ կա, այդ բացասական կերպարը։ այդ դերասանը խաղացել է Ազնավուրի դերասանին։ Ազնավուրը խաղացել ինքը։ Հա։ Հա։ Ինսիկի էլ են, Ռոբիկ որ վազում է։ Հա, հա, նույն դերասանն է։ Լուրջ։ Հա։ Լավ։ Ազնավուրը Մեր խաղացել։ Շարլ Ազնավուրը մարդ։ Էդի վիդեոն, գիտեմ, հա, Պրովանսը։ Թռները շեզում ասեն դե։ Դե հիմա դերասան է, այդ ինչ ասել են խաղացել են։ Դե։ Պրովանսը։ Լավ է։ Ասելանի։ Այ արա, չլավ եք Ոնց պալկի։ գիտես։ Բանով է թվում է շի։ Այ արա։ Արա դե բոսը չժոգի, Որը։ որ Железное сердце վերջում որ հայտնվում է Սաշա Բարոն Կոենը։ Դզեց, արա։ Ջոնը շտորմ արիր էլի վրա քրես։ Նատուրի։ Flame on։ Ամենահետաքրքիրը մարդկանց հետաքրքիր է ինչ է լինելու ապագայում։ Դեռ Marvel-ից ինչ պետք է խոսենք, եթե Շուտով լինելու է Սարվի Գալավայի պրեմիերան։ Հա։ Doomsday, չլավ եք պաուկ։ Doomsday-ից սյուժեն ասեմ ինչ է ալնելու։ Ասա։ Կառիչի։ Սպոյլերներ։ Բանն ես նայել։ Լիքը Սպոյլեր, սպոյլեր։ մենք խոսում ենք, դու ոնց որ նայել ա, դե ցածի սպոյլեր։ Նայել եմ։ Հա։ Մենք չենք նայել, ասում ենք ինչ է ամեն մեկը ասում է ինչ առնել։ Եսի կոչվում է հավանական սպոյլերներ։ Հավանական սպոյլերն։ Սաղ Կարող չէ սիրում Ստիվ Ռոջերսս տանում է բաները, այդ զմրուխտները, դնում է իրանց տեղերը, հետո որոշում է կարոչի բանի հետ ապրի։ Լոկին գալիս է, ասում է, ախպեր, սենց չեղավ, կարոչի, դու խախտում ես։ Ա, լավ էլի, մեր ախպոր պես, Զելենսկի- այդ ուրիշի կոնսպիրոլոգիա Մեր չանի։ Խի։ Իրը կարծիքն Ոնց է։ է խի, իմ Դու կարծիքն է, իմ բանն է, Դենիել թող խոսեմ։ Դենիել Ռիխտմանը եկալ է մի բան ասել, հա։ Վախրա։ Հա, Դենիել Ռիխտմանը այսօր ինչքան բան ասա, 90% եղել է։ Դե լավ։ Կկ մինիմում։ Ախպեր մարդը իրեն ասում ու քոնը կասես։ Ես ինչ ասեմ, ես կոնսպիրոլոգիայով չեմ զբաղվում։ Ինչով։ Կոնսպիրոլոգիա։ Այդ ինչ է։ Լոկի բառից է գալի Ժամանակի շուտ բան ասես։ Չէ, ախպեր, ինչ որ ինքդ քեզ ինչ որ բան են մտածես, ասես այ ուրեմն որ այն եղավ, ուրեմն ասես բան Դե անելու։ հասկանում ես, ես գիտեմ որ քո համար Marvel-ից բոլոր իդեաները տեղից են սկսում։ քո համար Marvel-ից այն կողմ էլի աշխարհ կա։ Ա, մերսի։ Բայց ներկա պահին մենք խոսում ենք Marvel, նշանակում է Marvel-ից այն կողմ աշխարհ չկա։ Հա։ Երկրորդը ես օրինակ գիտեմ, մարդիկ սիրում են, օրինակ նստեն քննարկեն ինչ կլինի, что будет дальше, որ Շատ ասում է։ հետաքրքիր է այդ պահը։ Այդ ասենք մարդկանց էլ է ЧԲԴ։ հաճելի։ ЧԲԴ, հա։ Как минимум։ ЧԲԴ գնաց, ես ուզում եմ Նատուրի։ ասել, Что было дальше։ Ուտեղ, короче, Լոկին ասում է լուծում կա, ուտե, что было дальше։ Ապա չէ, ես պարզ է այս ամեն ինչը ինչ առնելու։ Չէ, բայց Ստիվ Ջո Ռոջերսը, որ Ֆանտաստическая четвёрка universe-ը է թվում, հետո այդ universe-ը քանդվում է դրա պատճառով է Doomsday-ը հանդիպում Ես էլ եմ բանի լսել հետ։ այս բան։ Իսկ ինչ կապ կունենա այս ամեն ինչի մեջ բանա։ Այն Դոկտոր Դումը։ Պուճուր բանը, որ պուճուր անում է, թվում են մտնում են այն կվանտովի Կվանտովի, ապեր չէ, всё, մոռացեք կվանտովի Ծուխի ֆիլմը։ քիչ էր, էլ բան արեց, ավելացրեց։ Օրոսարը։ Կվանտովի ֆիլմի մասին մոռացեք уже։ Հի, Որովհետև արդեն են բան Ջոնատան Մեյջերսին, արա խեղճ հարիֆս։ Ջոնատան Մեյջերսին հանեցին, ռադ արեցին, всё, պրծավ այդ լինեիկան։ Վատացի չէ։ Սի չարիր ինգեր։ Սա հաղորդման մեջ ընդամենը մենակ կրակ տեսեք։ Ծուխ արա սա գադրով մեկ։ Ծուխ, ասում է ծուխը չի լինում առանց կրակ։ Ահա։ Հա, Կրակը փնտրենք այսինքն։ կրակ։ Հա, ոչ ինձ թվում է այդ ալնելու ու շատ ուժեղ սյուժե կլինի, եթե տենց լինի։ Մեկը մյուսի հետ կապված։ Ու Люди Икс-ի վселեննան արդեն այնքան է տեսել այդ ոչնչացումները։ Ասում եմ, уже всё, իրանք տենց սովոր են իրանք։ Հա, բայց այդ կողմից հետաքրքիր չի, եթե նայես, որ կարա մեկը ճտտսնի սաղ մեռնեն, հետո մյուսը գա ճտտսնի սաղ հետ գան։ Ապա դա կոչվում է վատ բան, սցենար, վատ դրամատուրգիա։ Խի ախպեր։ Որովհետև դա շատ հեշտ լուծումներ է ամեն ինչի։ Դե հա, դե բայց դե Բայց շատ մարքեթինգային է։ Տեղով տարան բերեցին։ Այդ շատ մարքեթինգային Այնքան է։ մարքեթինգային գիտես ոնց ես հիմա ինչ եմ մտածում, որ քանի որ օրինակի համար X-Men-ները եղել է մի քանի պակալենիա դերասանների, որ նույն կերպարը խաղացել են։ Այդ նույն ճտիկով, որ Դոկտոր Դումը կարա ճտցնի գնան ու հետո էլի հետ գան։ Ինքը կարա մի կինոյում լինի, ունենա մի սաստավը, երկրորդում ունենա ուրիշ սաստավ, հանգիստ։ Հանգիստ։ Ոչ Բայց մեկին էդի- աչուտ չունի ինքը տալ ու չի կարա ինքը խոսքի ինչ որ մեկը այցի խի։ Հա, բայց խիա պետք է աչոտել։ Ով էր աչոտ ուզում, երբ որ հանեցին Люди Икս первый класс-ը ու շտոտը ուրիշ դերասաններ են։ Դևյանի անցյալը։ Ժողիր։ Պրինցիպի, նու հեշտ բացատրությունները դրան իրականում։ Հա, բայց ոչ է, որ դե պատմություն լրիվ ուրիշ ձև է զարգանում։ Ոնց։ Մենք տենում ենք Չարլզ Քսավիերին ջահել, քայլում է, բայց մենք Լյուդվիգ Սիրեքում տեսել ենք Չարլզ Քսավիերին քայլող, բայց ծեր։ Հա, քաչալ Ուժվել է, մասը։ Հա։ ասում։ Հա, դե ընթացքում ցույց են տալի, բայց մեկ որ քայլում է, մեկ որ Էդի բան բան է, էր, future Չես հիշում որ բանը որ հետ է Դնի գալիս։ մինուշով, հա։ Չէ, չէ, չէ։ Դնի մինուշովնյա։ Չէ, չէ։ Դնի մինուշովնյա։ Ապա բանը Լյուդվիգ Սիրեքը, որ ջահե, որ Մագնետոն ու Հա, Չարլզ Քսավիերը հա, էդ մեն հա, փիճուր երեխա Ջինի տուն։ Հա, Էդի Ջինի։ երրորդն է։ Որ Ստյուարտին սպանում են այդտեղ։ Ստյուարտ Լիթլին, հա։ Ստյուարտ Լիթլ ու բանա, պոստի տրի մեջ էլ յանի պարզն է, որ աղբեր ուներ ինքը զույգ, որը որ հիվանդանոցում պարկած էր, Հա։ որ հոգին մտավ աղբոր մեջ։ Ստյուարտ ինչ։ Լիթլ։ Լիթլ։ Պատրիկ Ստյուարտ։ Ստյուարտ Լիթլ մուկը։ Յա, ես է դրա վրա գնացի։ Երթում։ Չէ, Պատրիկ Ստյուարտը Պատրիկ Ստյուարտ Լիթլ։ Արա դե։ Ինգերս։ Էսի կոմ։ Եկեք բաժանենք սենց երկու կեսի սերիալները ու կինոները, ու իրանց կապված լինելը։ Եկեք ես ես մի հատ բան հարցնեմ։ Ըստ ձեզ, ի՞նչ է տվել մարդկանց, ի՞նչ է թեկուզ մտածելակերպ, բնավորություն, Մտքի ինչ-որ թռիչք։ հույս, ի՞նչ է տվել մարդկանց Մարվելը ինքը իրանով։ Մտքի թռիչք ինձ Ինձ գիտես ինչ է տվել։ Ինձ տվել է ամենաառաջի Spider-Man-ի մեջ, Sam Raimi երկրորդի մեջ, որ Peter Parker-ը, նույն Tobey Maguire-ի դերասանը, այդ կինոյում լոխ է։ Երթվում եմ։ Ու գիտես Ինքը լոխ է։ Իր տատը ավելի կարգին տղա է, քան ինքը։ տատը, Հա։ տատը լավ տղա էր, բայց հորս սարը ես էս վերջի Ու էս կնի ու MJ-ն է փչացած է։ Օֆիցիալ եմ ասում։ Արա 3 հոգու հետ, արա 3 հոգու հետ ընկեր։ Հորս սարը։ Արա 3 կինո, 3 հոգի։ MJ-ը փչացածի մեկն է, արա շատ ճիշտ Իտոգում ասում։ սաղացավ աղբերս այդ Մեմը լոխի որ վրա։ կա։ Փչացած Մեմը որ կա, է, միտ վեց չի կուս տա։ մնացել արա։ Հորս սարը, որը 3 տղու հետ։ Լոխ աղ։ Բայց դուք, բայց այս նայում ես, հիմա այն օրը Էդիթ էր բերե մոտս, երթվում եմ, այդքան ցավ, որ Պիտեր Պարկերն ա անցել, ու տենց ես ղրկել էի քեզ այդ ռիլը, երթվում եմ, նայում ես, Հավատում եմ։ ասում ես, օրա ինչքան բան էր, ինչքան պինդ ա ինքը, որ տարիքով ես դառնում, նոր ես հասկանում, արա կոմունալ վճարումներ, արա արենդայի փող, Դու խաղը արա չես խաղացել աչքիս, հայ, հա։ դասերն ա վատ, այնտեղ բանա, ուզում ա հերոս լինի, ինչ որ պահուցինան Ընկերուհին չի ա գալի, չի դառնում, Ընկերուհի հետ հագել ա։ ընկերուհի հետ հագնում ա, ընկերուհին ասում ա ուրիշ է ունը, փչացած Հալալ ընկեր ասում է, ես եմ այդ ուրիշը։ Հոպր ինչու մի հատ ընկերոջ հետ էլ Ինչ որ ուրիշ ցավոտ թեմա կարգով մտած, թե ավելի արենդայի Կարաս փող։ խոսած։ Սե, որ սաղ տեսան։ Դու խաղը չես խաղացել աչքիս, Խաղը հա, որ կազեն։ Վերջինը Spider-Man 2-ը։ Այդ մեկը, երկուսը։ Miles Morales։ Miles Morales-ը խաղացել, խաղում, խաղացել, Դրանից խաղում եմ։ առաջ ու հետո։ Մեկը խաղացել եմ, երկուսը Հիշում ես երկրորդի մեջ, որ Venom-ն է մեջը հայտնում։ Մի հատ բան կա, խաղի այդպես level կա, որ Peter Parker-ը գնում է տուն ու այնտեղ տան մեջ բան չունի։ Չէ, ունի։ Երևի է, ինչ չգիտեմ։ Ու այնտեղ իր հաշիվներն է տենում թղթերով, ինչքան պարտք ունի, ինչին պետք է փող տա, ինչին չպետք է տա, իր աշխատավարձի չափը սաղ տենում ես դու Դու այնտեղ։ ասում եք հերոսություն անի, գոնե պետական մի հատ ծրագիր ելներ սուպերհերոսների համար։ Կա, այ դրանից կուզեմ խոսան։ Կա պետական ծրագիր, որի մասին խոսվում է բանի մեջ, Սոկոլի Զիմնի սալդատ սերիալում։ Հա, Որ եթե դու մստիցել ես, որը լավ լավ թեմա մտածեցի, հեսա գցեմ Ապահովագրությունն է։ Հա, 60 կամ ապահովագրությունը։ 60 պլյուս պիտի լինես կամ պետական աշխատանք։ Կամ մստիցել։ Ափսոսս դե չկա։ Չէ, այնտեղ խոսվում է, որ եթե դու գրանցված ես որպես Avengers-ի թիմի անդամ, դու ունես страխովка Ազատված ես բժշկական։ հարկերից։ Հա, ազատված ես։ Հա, ունես բան։ Այնտեղ հիշում ես Սոկոլը մի պահ ասում է, որ մենք ունենք կրեդիտ դավերի։ Նավի հարց ուներ, չէ, դավերի։ ռեմոնտի։ Հա։ Այսինքն իրանք անվճար Հա, օգտվում կրեդիտ են են ինչ-որ ստանում, տեղերից, էլի, չէ, հա, դավերիայի Չէ, կրեդիտ է, մտնում են, կրեդիտ ուզում են չեն հաց տալի ուտեն։ իրան։ Իմ ճիշտ եմ հիշում։ Արա, կրեդիտ դավերիան ուզում էր ուշ բան է։ վեկալեր չտվին։ Բայց իդի մեզ ինչին է պետք այդ թեմա։ Դե նա ինչքան վարկեր ունի այս Սոկոլ Սոկոլ Սոկ Սոկ Չենք ասում, որ այդ ֆինանսի թեման քննարկվում է ու շոշափվում է մեջը։ Աս արա հոսքի հա Սոկը հիմա որպես լիզինգի հարց սալդատում, առաջացավ։ ինքը Ստիվ խոսում է։ Ռոջերսին ուր դուց փող։ Ինչ փող։ Вообще 110 առցի Բայց մեջ է։ ինքը փող չունի էլ։ Տղեկ, ես նոր դրա մասին էի խոսում։ Հա, Երբ որ ինքը Իրա ինչն է։ երբ որ սուպերգերոյը գրանցված է որպես մստիթել, այդ մստիթել թիմի անդամ, ինքը պետական կառավարական բան է, չէ՞, մստիթելի։ Նա ասացի։ Ինիցիատիվա է։ Ամիսը 1 միլիոն փող է ստանում։ Փող չի ստանում, բայց ինքը կարա ձրի օգտվի ամեն ինչից այս կյանքում։ Ռենտգենը ձրի է։ Ապա նայ, Ինչ որ։ Ֆլյուրոգրաֆիա։ ինչի պիտի փող ունենար, եթե ինքը բանում մնում էր, այդ Բազայում։ Ավենջերսի բազայում էր մնում, ինքը բացի մարդ տպելուց ուրիշ բանով չէր զբաղվում։ Տիպա, հա, փող Եվ տապել։ Զինվորի նման, էլի։ Զբաղվում էր։ Միլիոնատեր Գնում են, միլիարդատեր են Եթե- գերում, իա, քեզի բան։ Եթե ինքը հաց էր ուտում, պատի վրա անում, Գնում էր հոգեբանական կրուժոկ, գերի հետ խոսում էր։ ինչ։ Հոգեբանական կրուժոկ էր գնում, Ընդ ձրի այտի։ հա։ Տես բաներ ձրի է։ Գերի հետ որ բրատя ռուսոնը նկարվել էին, հա։ Ասում է ես սալատ կերա, լացեցի սալատի վրա։ Լացեցի սալատի վրա։ Այ շուտ։ Հավատա, որ Դա ինչքան ֆինալի մեջ։ Հա ինչ Հավատա, որ Կապիտան Ամերիկան հաստատ страխովկա ունի։ Գերի դեմ։ Ինչի դեմ ուզում է։ страխովկա Ես այստեղ մի հատ ուրիշ բան, մի հատ ուրիշ թեմա եմ ուզում առաջարկեմ, քննարկենք։ Հիշում եք բանը Գրաժդանսկայա վայնան ինչի պատճառով էր։ Հա։ Զակովյանսկի Զակովյանսկի դագավորի բա։ Դու հիշում ես դա Հայկ։ Հա։ Ուրեմն սա իր սախ իմաստը ո՞րն էր, որ պետությունը, կառավարությունը պնդում էր, որ Մստիթելի ինիցիատիվան պիտի դառնա միավորված ազգերի կազմակերպության ոնց որ զորքերի մի մաս, որ իրանք ՆԱՏՕ-ի պիտի մաս։ ապրես։ Հա։ Դա նման մի բան, որ իրանք պիտի գործեն чисто сугубо ՄԱԿ-ի բանից ելնելով։ Интересах Интересах ելնելով, правительства։ ապրես։ Դրա համար հիմա Իրան են բան պիտի անում։ Խամեյնի Iron Man-ը։ Զիմնի սալդատն է սպանել Խամեյնին։ Ինչ որ, ա, չէ, խոմ։ Չէ, էլ ինչը բացել է դա, ուղղակի։ Հիմի, ըստ ձեզ, ըստ ձեզ։ Ինչքանով է դա ճիշտ, որպեսի, այլ ճիշտ որը ում կողմից հատ է։ Տոնի Ստարկը ասում էր, մենք պետք է կնքենք այդ դագավրը ու դառնանք ՄԱԿ-ի։ Ախպեր, այդ հարցը Բան։ գիտես խի իմաստ չունի, Խի։ որովհետև իտոգում պարզ է, որ Ստիվ Ռոջերսը ճիշտ էր։ Ֆինալում պարզ եղավ, որ ինքը ճիշտ էր։ Ինչով պարզ է։ Է, ֆինալում եմ ասում, կներես բանում։ Վայնա բեսկոնեչնոսի։ Հա, առաջին մասում։ Ինչով պարզ է որ ճիշտ։ Նրանով, որովհետև ախպերս, ով Քեզ ասեմ, ամենահիմար սերիան էր, որ երկու թմի բաժանված սկսին իրար հետ կռիվ անել։ Противостояние։ Հա։ Դե ապուշ Դե, է սա թեման գրիչից տենց այդ սկսեց։ տիպի բան կարա Սա դառնա թեման այդ գրիչից դրանից։ սկսեց։ Ապուշություն էր իրականում, շատ, որովհետև իրականում կոմիքսներում ոնց է եղել այդ բանը, Կապիտան Մարվելի հետ է եղել Կապիտան թեման։ Մարվելի հետ է եղել ու ստեղ մառալի հարց էր, ոչ թե սենց բան է, այսինքն այնտեղ երեխա կար, ով որ պրեդուգադվեց էր անում չլը չկատարված հանցանքները ու որոշում էին այդ երեխուն ինչ որ մի հատ երեխա այդ բան երեխու կար, որ պետքա սպանեին ու որոշում էին այդտեղ իրանք այդ տիպ կարան անեն մառալի, որովհետև ինքը դառնալու է մեծ ու բան անի։ Ու ստեղ բաժանվել էին այդ մտքով։ Էդի շատ ուժեղ դրամա է բաժանվելու թմերի ու ինչ որ պատերազմ իրար մեջ սկսելու։ Բայց Զակավյանսկի դագավորը մեջ գցեցին, ասենք, էդի անկապ, չէ, իմ կարծիքով հաստատ մսիցելի как бы Երեխու թեման արել են։ Չէ, որ տենց պետք է պաշտպանեն բան անեն, դա դրա փայակ։ Չգիտեմ, բս հավայ բան էր այդ Զակավյանսկի դագավորը։ Բայց դրա համար փջվավ այդ թեման։ Ըստ ձեզ ինչքանով ճիշտ կլինի, որպեսզի այդ սուպերգերոյները լինեին պետական կառավարության բան, կառավարության մեջ։ Այսինքն պատկերացնում ես, Ստիվ Ռոջերսը Նիկոլի պախրանու պետ ելներ։ Ո՞ւմ։ Նիկոլի։ Դրա խիշար։ Անջատեք։ Ապա հիշում ես, որ ասում էր հանենք Էռնեստին պրոյեկտից։ Կանենք հենց մի հանենք Էռնեստին պրոյեկտից։ Հա, գնա։ Ախպեր, իրականում Ընտրություններից հետո էլ կհանենք։ Ինչքանով է ճիշտ։ Լսի, գիտես, սենց կասեմ, քեզ հələ մի հատ թեքենք այս իրականություն կստացի, պես այս պատասխանից հետո, եթե ջոգենք թեքում ենք թեման, մի հատ կասեմ, թե այն մոմենտով էլի այն վաուի։ Եթե իրականությունով նայենք, այն անմարդկային ուժը, որ իրանք բան են անում, ինչ որ ավելի վեր ուժ չլինի, որ կառավարի, այսինքն իրանք իրանց որոշումով ոնց էր, այս վերջի Սուպերմենում գնաց Հավայի առանց ինչ-որ մեկի որոշման, Սուպերմենը որոշեց, որ պիտի մտնի ուրիշ երկիր, նախագահին վեկալի, ես իմ ինչքան է վատն էր նախագահը, բայց տենց բան չպիտի աներ։ Նախագահն էլ բանն էր, այս Wonder-Man-ի մեջ էր։ Վենեսուելայի թեման եք ասում։ Վենեսուելա բանի որ տարավ Թրամփ։ Հա, իմ կարծիքով դա բացի դեմքերը բացահայտելուց, որովհետև այդ личности сохранение-ն իմ կարծիքով լուբոյ պաշտպանական բանի մեջ շատ կարևոր է, բացի այդ личности բացահայտելուց մնացածը ինձ թվում է օքեյ է որ լիներ։ Այսինքն Այսինքն մի հատ կառույց լիներ, ոչ թե պետությունը կառավարի, մի հատ կառույց լիներ առանձին։ Պետը էլի, կառույցը, պետությունից, չէ, Avengers։ պետությունն է, չէ, Avengers-ը դա համախմբությունն է, բայց առանձին կառույց լիներ, որ ոչ թե պետությունը լիներ, ոչ թե ոչ բան, որ իրանց ասեին ինչա պետք անել, կամ կակ մինիմում գոնե մոնիթորինգ անող լիներ իրանց թիմում։ Ну, էդի մենք տեսել ենք բանի մեջ, Newsbeam-ի մեջ։ Կամ բանը, ֆորսաժի Newsbeam-ին մեջ։ որն է։ Invisible։ Ֆորսաժի։ Սենյակ, кто-то Բանը, сказал։ Հա, Սենյակ։ բանի մուլտիկն ես ասում։ Նոր սեզոնն է, չէ՞, սա դուրս գալու իրա։ Բայց ինչ ինտերեսն է, իրա սեզոնները ու բանի սեզոնները, The Boys-ի սեզոնները, նույն ձև է։ Սեզոնները։ Սեզոնները հերթականությունը նույն վաղտ է դուրս գալի։ Հա, սերիաները։ Սերիաները համարը նույն օրն են դուրս գալի։ Հա։ Սերիաներ կա, որ նույն Բայց օրն իր հետ կապ չունեն իրանք։ Զուտ երկուսին էլ Amazon-ն է։ Marvel-ը ունի մի հատ կանոն, անձի ուժեղ հերոս, որին շատ դժվար է բան անել, լիկվիդ հաղթել։ Անձի հերոսը ունի ինչ-որ սկզբունքներ, որի համար անձի հերոս է, այսինքն ինքը իր տեսակով դրական է։ Անձի հերոսը ունի իր շիսերկեքը, որ տանում են այդ ամբողջ մի հատ ֆազ։ Դե խնդիրը նրանումն է, որ ոնց որ գաղափարների կառուցում է։ Հիմա եթե Տանոսին նայես, ինքը ռեալ ասում է, ասում է, Վսելենը խեղդվում է։ Կոռեկցիա պետք է։ Դե Չէ, չէ, սպասի, եթե իր դիտարկումն ես նայում, Ինքը ճիշտ է։ Ինքը ունի իր ճիշտը, ունի մարդիկ, ովքեր իրան հավատում են։ Հա, ունի իր ճիշտը, բայց այդ չի նշանակում ինքը ճիշտ է։ Եթե տես նայես, շատ չերեսչուր բան է, բայց էլի տոնդ է դրված է Star Wars-ի մեջ, որ Темная сила-ն խի է ուզում իշխի բանը, Վսելենը, չէ՞։ Ուզում է իշխի, որովհետև դրա մեջ է ուժը ու դրա մեջ է հզորությունը։ Այսինքն մարդը լինելով темной силայի մեջ, լինելու աբսոլյուտնի։ Չէ՞։ Բայց ինքը չի խորանում, որ իր միտքը մթագնում է դրանից։ Բայց ունի իր արդարացումը։ Դե ամեն մի իրականում այն է ամեն ինչ, այդ ամեն կողմի լավ։ Ոնց էիր ուզում կապեիր այդ ամեն ինչը։ Ուզում եմ ասել, որ Հիտլերը լուրջ տղա է։ Չէ։ Չէ, նրան էի ուզում տանել, որ եթե մենք Marvel ենք դիտարկում, մենք դիտարկում ենք սենց, պետք է գա արժանի վատ հերոս, իր սկզբունքներով, իր աշխարհայացքներով ու լինի Դու էլ կարեկցես այդ հերոսին, պայքարի, հա, իր պայքարի ճանապարհը։ Երկու հոգու պայքարի ճանապարհը, որի սրանք պաշտպանվում են, սա հարձակվում է կամ ինչ-որ բանի են։ Կամ երկուսն էլ պաշտպանվում են։ Հիմա նրանց այդ Doomsday-ը ինչով է, սլուխերով որ հասնում է, ինչով է լավ, որ դու այդ կարեկցանքը շատ ուժեղ ես ունենում։ Օրինակ, բանը եթե մնար, Կանգը, իր թեման շարունակվեր, իր վրա իրան դու չէիր կարա կարեկցիր։ Խի։ Ես չէի կարա, իրան իրեք վարիացիայով դու ես տեսել եմ։ Իրեք տեսակ։ Բա մենք ենք երկու տեսել։ Դուք էլ եք իրեք տեսել։ Բանը չես նայել, Կվանտամանիա, Լոկին ու Լոկի մեջ երկու հատ ես դու տեսել։ Մեկ է բանն էր վատը, պրոստը այդ Խարյոկի պատմությունն էր լավը։ Խարյոկն ո՞վ է։ Հա, Galaxy of Guardians։ Ինչ Պրոստը հիմա շատ են խառն է սաղ։ Խարյոկ չէ, ենոտ։ Ենոտ է։ Հա, հա։ Ենոտ։ Ենոտ։ Անը վերջում հազիվ պրիզնատ եկա, որ ինքը ենոտ է, մի հատ էլ էլ խարյոկը մի հատ տեղավորցնու։ Պոմոյնը է Սաղ իրեք կինո պայքարում է, ես ենոտ չեմ, ենոտ չեմ։ Սամ, դու ինչ ես ակնկալում, ինչ իսխոդ պետք է լինի Marvel-ում Doomsday-ից սկսած, Վայ, ինձ քո համար ամենաուժեղը, ամենալավը։ Վայ, ինձ թողեն տարեկան երկու հատ կինո հանեն, երկու հատ սերիալ հանեն, լավ, երկու հատ չէ, լավ, մի հատ հանեն, այսինքն ծով գոհ լինեմ, գնաք աշխատած Դրանից բացի, չէ։ Դրանից բացի, չէ, դե զլաձեյների պահն է, այ այն բանը, որ զլաձեիներն են շատ կարևոր մի հատ հանգամանք է իմ համար զլաձե, որ ասում եմ կարեկցեմ զլա, ես հասկանամ խի ինքը զլաձեի դարը, որովհետև ասում եմ мир не так однозначен, как нам кажется, էլի։ Խոսքի այն Սև ու բանի, սպիտակ չի, էլի, հա, սև ու սպիտակ չի, հա, խոսքի դու բան ջոգես, որ քո սաղ սառոձիչները, քո սաղ խոսքի մարդիկ այնքան շատ ելնենք, ջոգենք ամեն երկրորդը մեռնում ենք սովածությունից, բան չլնենք, դու էլ այդ հնարավորություն ունենայիր կես դարձնելու մարդկանց, դու էլ կես կդարձնեիր մարդկանց, աշխարհի կեսը կոչնչացնեիր, եթե այդ հնարավորություն ունենայիր։ Զուտ որ հասկանայիր, մնացածը քո թոռները բաները ապրեն նորմալ, էլի, ինչ որ սեն։ Իտոգավոյ ես շատ եմ ուզում այդ զլաձե, ինձ ես որ ասում էի, չգիտեմ, ես հիմա կթեքվենք, զլաձեիներից թեքվենք, էլի մարդ կա, որ պետք է պատասխանի։ Հանգիստ թեքեմ թեման։ Թեքի։ Դե մի հատ Էրնեստ Զլաձեիների թեման թողենք։ Ինձ հետաքրքիր է այն իսխոդը, այն ճանապարհը, որով Մարվելը պիտի եթա, որ ձեր համար, քո համար, Էրնեստ, լինի ամենաիդեալականը, որ նայես, ասես դզես։ Նորմալ սցենարիստներ աշխատեն, չգան բան սոսկեն նոր հանած սցենարիստներ կամ ինչ որ բաներ, տենց ինչ որ անկապ բաներ փորձեն թազա Հա, օրինակ, մի հատ բան ասա, էլի։ Մի հատիկ բան։ Մի հատ իդեա տուր, խոսքը ես կուզեմ, որ, չգիտեմ, Սիկրետնի Վոյնին նկարվի։ Օրինակ։ Ախպեր, ես շատ եմ ուզում, որ կանոն լինի։ Եթե կոմիքսի հիման վրա են անում ինչ-որ բան, պետք է լինի կանոն։ Եթե կանոնից պետք է շեղվեն, չեմ ասում քիչ։ Դե լավ չեն Բայց եթե շեղվեն, ընենց շեղվեն, որը որ պասուցի շատ տարբերվի, ելնի հա Secret Wars, բայց մենակ կանոն ելնի։ Հա, չէ։ Ու սա փոխած ելնի։ Էդ էլ պետք չի Secret Wars ելնի։ Ասե օրինակ բանը գրաժդանսկայա վայնա որ արին, նոր այդ որ խոսում ենք, ինքը գրաժդանսկի վայնա չէր։ Ինքը կարող է հանգիստ ելնել մսիցելի իրար հետ, բայց ոչ Կապիտան Ամերիկա գրաժդանսկայա վայնա։ Նա ինչ որ հավայ անկապ ինչ որ Ինքը այդ թեման չէր, ինքը չուներ այդ մասշտաբը։ Ինքը մսիցելի էր, ոչ թե Հա, դե Կապիտան այդ եմ Ամերիկա։ ասում։ Ու ֆինալը օրինակ ինչի ֆինալին չեմ կպնում, ֆինալին ու դրանից առաջ անուն չեմ հիշում ոնց էր։ Էրա Ալտրոնը։ Չէ, կստացի Էրա Ալտրոնան լավն էր։ Հա որ։ Հա։ Նա, այդ քո ասածը մի հատ Ճիշտ խնդրից է ձևով գալի։ իրանք բերին գցին իրան ու ճիշտ ձևով հանեն ռադարին։ Շատ տենց պրոստը բերին, պրոստը հանեն։ Արագ տևեց զուտ։ Դե չէ, իրան պատմություն շատ երկար է։ Միշը խոսենք вообще Marvel-ը կսարքես։ Հա, Marvel կա։ Ապրեմ, նայեք, սենց մի հատ խնդիր կա, որ այդ քո ասածը դրա հետ կապված է իմ կարծիքով։ Երբ որ իրանք իրանցը տիեզերք է կինոյի, չէ՞։ Այսինքն բոլոր ֆիլմերը իրար հետ կապված են։ Իրանք երբ որ ֆիլմերից մեկում ինչ-որ մի հատ նոր բան են հորինում, չէ, կներես, չեմ ներում։ մուլտիվսիլենն է, Հա, չէ, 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 կինո տիեզերք։ Կինովսիլենն է։ Marvel սյուն, ոչ, հասկացար։ Իրանք երբ որ ֆիլմերից մեկում ինչ-որ նոր բան են հորինում, իրանք դալշը պետք է դրանով է թան։ Իրանք արդեն չեն կարա հետ գան կոմիքսների կանոնին, որովհետև էդի շեղել բան անելու, Противоречить противоречить անելու նրա հետ, ինչը իրանք արդեն հորինել են։ Էդի նույն Game of Thrones-ի ֆինալն է, էլի։ Հա, որ չկա։ Ասում են իննորդն են նկարում, լսել Չէ, եք։ հա։ Չի լինի։ Մի հատ մուլտիկ կար Marvel-ի, Այդ սերիալ։ Game of Thrones-ի ֆինալը ինչ չի բավարարը։ Ապա էդի կանոն չէր вообще։ Կանոն չի։ Вообще վերջի սեզոնը կանոն չի։ Վերջի Ինչ կանոնի սեզոնը մասին է խոսքը։ Կանոնը, այսինքն ըստ Գրքի հիման պերվոիստոչնիկի։ վրա։ Ինչքանով է պերվոիստոչնիկին մոտիկ։ Եթե պերվոիստոչնիկում սենց է, էդի կանոն է արդեն։ Երբ որ սերիալը դրանից շեղվում են, իրանք կանոնից շեղվում են։ Բայց այս պարագայում մի քիչ ուրիշ է եղել։ Даже այդ իսխոդը չի եղել։ Հա, Իրանք չի գիրքը եղել։ չի գրվել, ֆինալը չկա, դեռևս մինչև հիմա չկա։ Դե Իրանք նկարել են արդեն սերիալի ֆինալ։ առանց իրա դաբրոյի չեն արել։ Դե Բան չեմ բնականաբար, ասում։ հա։ Ամեն դեպքում Game of Thrones-ի ֆինալը շատ լավ ֆինալ է։ Պրոստը հիմա հարց է, կինոյի վերսիա, գրքի վերսիա։ Առաջի մարդն է, որ լսում եմ, որ ասում է լավ։ Հա, ինքը լավ կատարված էր Հայկոն տես սա։ հապը։ Հայկոյի աշխարհում այդ ուրիշ ֆինալ ա եղել Game of Չէ, Thrones-ում, ում չգիտենք։ կատարողական տեսանկյունից լավ են արել սա, բայց Բայց մտքային տեսանկյունից ինչ պետք է ես կուզեի լիներ։ ավելին լիներ։ Դե Ինչ, չբռներ ավելին ինչ, տենց դե կյանքը։ սաղից Դեյներիսը չսատկցներ սաղ, ինչը վառ էր։ Բայց չէ, զարգանում էր որովհետև իրա մեջ ինքը- էդի։ Էդի օքեյ էր։ Ախպեր, Էդի ինձ ինքը ավելի նորմալ սաղ էր էդի։ սեզոնների ընթացքում սաղ։ Իրա մեջ էդի զարգանում էր։ Բայց խեմ ես էդի վերջի Սա- սերիայում տենում։ Ապա Սաղ խի դուք բայց ճանապարհ իր Դեյներիսի էդի վրա սաղ։ ֆիքսվում արա։ Դե ավելի կարևոր թեմաներ Ո, կա։ Սերսեան լավ եղավ որ մեռավ։ Արա ինչ Սերսեյա։ Սա քանի 8 սեզոն էր։ Հա։ Արա 7 սեզոն մեզ էփեցին, որ Ջոն Սնոուն այն մարդն է, որ պետք է բանին սպանի։ Night King-ի։ Հա, բայց իտալան սպանում է մի հատ Արա Հիչ իտոկում вообще կապ չուներ են, որ Ջոն Սնոուն վերակենդանացել էր։ ինչ որ տես թեմաներ, որ ինքան տրյալ էր, вообще ոչ մի դեր չխաղաց։ Դե, տիպիկ Ջրին թեման։ Թե սա ջիթիվան Marvel-ից թեքվան Game Բայց of տիպիկ նորմալ սցենար էր իրա Չեմ նայել Game of պատմությանը Thrones-ը։ տանող, որ խոսքի ամեն պահի կարար մի բան կատարվեր, որ Դե, դա չէ, պլանավորել էր, բայց 3 չկար։ սերիա, 4 սերիա փորձել եմ նայեմ, որ սկսեմ ու չեմ կարացել։ Տղեկ, վերադառնալով Marvel-ին, ես ուզում եմ Որը ասել, չես որ կարացել նայես։ որ Marvel-ի սերիալները, իմինը Marvel Television-ը բանի գլխավորությամբ Brad Winderbaum կարծեմ, իր գլխավորությամբ էդի լրիվ մի հատ ուրիշ աշխարհ է։ Այդտեղ կան դեմքեր, Ես եթե նկատես, ինչ ասել ես, այդ որ այս աշխարհը վերջ, այդ լրիվ ուրիշ աշխարհ։ հա, Ողջ առողջ ասիր ողջ ասել։ առողջ։ Այդտեղ կան մարդիկ, այդտեղ կան հեղինակներ, որ իրանք նկարում են մի բան, որը վроде бы MCU-ի հետ կապ չունի։ Այն որ ասում էիր, դու էիր ասում, թե դու էիր ասում, որ վերցնում են հերոս ու իր շուրջ կառուցում են նոր հետաքրքիր պատմություն։ Լոկին, Լոկիի երկրորդ սեզոնը կանոն է։ Չէ։ Հա, вообще, Լոկին դառնում է բան։ TVA вообще կանոն չի։ TVA вообще չի եղել։ Եղել է, TVA ոչ։ կանոն է։ Եղել է TVA Հա։ կոմիքսով։ Հա։ Լուրջ։ Հա։ Ջոգել եք, չէ, որ Marvel-ի սերիալները միշտ ավելի լավն են ելնում, քան ֆիլմերը։ Չէ, չեմ ես Չէ, ջոգել ինչ ես խոսում։ Մտ գնաս դեից։ Ախպեր, 2-3 հատ սերիալն է, որ լեգենդար Լոկին ա, խոսքի ու всё։ всё։ Լոկին է, Սարվի Գալավանը, Չես Լունի Ա, ռիցերն է, Լավ։ Wonder Man-ն է։ Wonder Man-ը, բայց вообще կապ չունի Marvel-ի հետ։ Հետ ենք հետ ենք եթում ախպերս, ագենտի շիտը։ Լավ, ագենտի շիտը, ես ինչ Ագենտ ագենտի Կարտեր։ շիտը 3 սեզոն Բենզինը առաջ բեր։ լավել է։ Հետո Հա, բայց քանի հատ վատ սերիալ կարաս ասես, ասենք լավ, Էխոն, Ես չեմ նայել вообще։ Հαφեր իրականում ուզում էի մեկ կապեի Marvel-ի զլաձեիների հետ այն ժամանակ որ խոսում էինք ու մեկ էլ այս թեման ուղիղ կապակցված է իմ մեծահասակ ժամանակ են նույն էմոցիաները ապրել է, ինչ ես զգացել եմ փոքր վաղ, երբ որ Ժելեզնի Չլավեկն եմ նայել, ասել եմ, օ, սենց կինո էլ է, ալե, հետի բանն է։ Ասա որ բան, պատպիսկա լինեն։ Պատպիսկա Դե եղեք։ խոսա։ Հայկ մի հուշի։ Էն էր օպշին։ Չէ, էն օպշի։ Տեսա։ Պատպիսկա եղեք մեզ։ Նայեք, լավ եղեք։